Պարոն Սաղաթելյան, դուք մասնակցեցիք ստորագրի հավաքին, ասեք ինչ նպատակով։ Նպատակը շատ պարզ է, այսօր մեր խմբակցության երկու պատգամավորներ ըստ էության առաջանգված են այսօրվա իշխանությունների կողմից, եւ այս երկու քաղաքապետերը ու մեկ վարչական շրջանի ղեկավար գտնվում են ձերբակալման մեջ, ու մեր դաշինքի բազմաթիվ այլ համակիրներ եւ աջակիցներ։ Այդ իմաստով այսօր մենք մասնակցեցինք, ստորագրեցինք, մենք մեր ընկերների կողք կնանք, դա էր նպատակը։ Շատերը համարում են, որ Սյունիքի համայնքապետների նկատմամբ հարուցված քրեական գործերը քրեական հետապնդում են իրական, դուք էլ եք այդպես կարծում։ Քաղաքական հետապնդում։ Մենք սա ակնհայտ քաղաքական հետապնդում է, օրենքի կոպիտ խախտումով, որի մասին այսօրվա իշխանությունը հայտարարել էր նախընտրական շրջանում և փորձում է դա օրը ցերեկով իրականություն դարձնել։ Այս իշխանությունը պետականության, սահմանադրականության, օրինականության հետ որևէ առնչություն չունի։ Ինչ նպատակ է հետապնդում իշխանությունը։ Երկու նպատակ։ Նախ, Սյունիքը այսօր ունի ռազմավարական նշանակություն, և մենք գիտենք, որ այսօրվա իշխանությունը ինչ մոտեցումներ ունի և ինչ ցավոտ զիջումներ են սպասում։ Նախ, առաջինը դիմադրողականությունը ջարդելու հանգամանքն է, երկրորդը ուշ ցույց տալու որոշ մարդկանց վախեցնելը և քաղաքական հետապնդում մեր դաշինքի նկատմամբ։ Հայտնի է, որ Սյունիքի համայնքապետների հետ արգելված է տեսակցությունն անգամ պատգամավորների հետ, սա ինչ է կարծում, օրինական է։ Սա այս ապօրինությունների շարքից է, շրթան շարունակվում է։ Հայաստանում երբեք նման վեսպրիձել իրավական խայտառակ իրավիճակ չի եղել, սա այս իշխանության դեմքն է և պատկերը։ Շուտով տեղի կունենա ազգային ժողովի առաջին նիստը, դուք ամենախոշոր ընդդիմադիր խմբակցությունն եք, ինչպես եք պատկերացնում աշխատանքը։ Շատ ենք խոսել այդ մասին, այսօր փողոցում կանգնած դրան չանրադառնամ, տեսնեք, մենք ասել ենք, որ գնում ենք խորհրդարան, ստանձնում ենք այդ մանդատները մեր ընդդիմադիր պայքարին նոր ուժ և թափ տալու նպատակով։ Մենք օգտվելու ենք խորհրդարանին ձեռնած ամբողջ գործիքակազմից և ողջ ուժերով պայքարելու ենք այս իշխանությունների դեմ, որովհետև գտնում ենք այս իշխանությունները վտանգ են մեր պետության ու պետականության համար։